Թող այս լոյս գերեզմանի օրհնություններն էլ փոխանցվեն այս սուրբ խաչերին եւ այդ խաչերն էլ հետագայում իրենց օրհնությունը բաշխեն մեր հայոց ազգի զաւակներին։ Այս սուրբը լոյս գերեզման է կոչվում, անհայտ սուրբ է։ Թուրքերը անարգելու համար հայոց սրբավայրը ձիերին են այստեղ ներս արել, կապ է, եւ գիշերը այս գերեզմանից լոյս է ճառագում, այն աստիճան, որ տեսնող թուրքերը գնում փաշային են արթնացնում գիշերով, փաշան երբ որ գալիս տեսնում է ճառագող լոյսը, սարսափելով, դողալով ասում է. «Սա Ալլահի տունն է, ձիերին հանեք այստեղից, մաքրեք ամբողջությամբ, որպեսզի մի կեղտի կտոր չմնա այստեղ»։ Ու այս եկեղեցին մնում է անվնաս։ Երազիս մեջ տեսա, պրոբլեմ կար, նեղվում էի, թե կարող է լինի, կարող է չլինի։ Դուռը կանգնած էր ինքը, ջահել, սիրուն շեկ մազերով տղա է։ Սա ինչ ես երեսիս նայեմ, գնա Սուրբ Հովհաննես։ Գնացինք, եկանք, եղավ։ Շատ անհավատներ, անաստվածներ, տեսնելով ճառագող լոյսը, ասել են՝ սա լոյս գերեզման է։ Մինչև հիմա այդ պատվավոր անունը մնացել է լոյս գերեզման։